Ամեն ինչն էլ գիտեմ։ Ինչը որից է սկսում, ոնց պետք է լինի, վաղը ինչ է լինելու։ Դուք կհիշեք 2020 թվականի հունիսի 5-ը։ Տեղյակ եք, թե չէ։ Որ ես զգալով այդ վտանգը, լիարժեք հասկանալով, գիտակցելով, որ ոչ մի բանի չեմ խառնվել, այդ ժամանակ հելել եմ եւ ասել եմ, որ այսօր մեզ վտանգ է սպառնում։ Զինավարություններ է կատարում Թուրքիան այնտեղ, խմբեր է հավաքում։ Սա վտանգ է։ Մենք պետք է քայլ ձեռնարկենք, որ դեմը առնենք, որ այսպես, հա, Ծառուկյանը ասում է, սենց է լինելու։ Այսօր ասում են, Ծառուկյանը որտեղից գիտի։ Եղբայր, Ծառուկյանը կապ ունի, ընկերություն ունի, նյուխ ունի, վերլուծություն ունի։ Շատ խոսակցություն է, վերալուծում, հասկանում է։ Ամսին ասել եմ 4 ամիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, սեպտեմբերի 27-ին եղել է։ Հիմա նորից բոլորիդ ուզում եմ ասել, այս սկզբունքով շարունակվեց, 3-4 ամիս, կարող է 6 ամիս կամ մինչև նոր տարի, նույն Արցախի ճակատագրին ենք արժանանալ։ Ալիևի նպատակը նա ոնց որ վրեժ լուծի մեզնից։ Նրա խոսալը մեր վարչապետի հետ շատ վատ է, գործընկերոջ պես չի խոսում։ Իսկ մեր անկախ ամեն ինչից, ուզենք թե չուզենք, մեր վարչապետն է, դա մեզ է վերաբերում։